Դերասանուհի Անուշի Կարաքելյանը երբեք չի խուսափել իր անձնական կյանքում եղած բարդ շրջանի մասին խոսել հանրության առջև։ Նա իր տարբեր հարցազրույցներում անկեղծ խոստովանել է, որ իր ամուսնալուծությունը տեղի է ունեցել շատ հանգիստ, որևէ սկանդալ այդ առումով չի եղել։ Նա մի առիթով ասել է. «Ամուսնալուծությունը ես երբեք տապալում չեմ համարել, հակառակը, դրանից հետո եմ սկսել բարձրանալ։ Ամուսնալուծությունն ինձ համար իսկապես փրկություն էր, որովհետև հակառակ դեպքում ես կլինեի այն մեկը, որին ոչ միայն չէի կիմանա, այլև որպես ընկեր չէի կընդունի, որովհետև այդ կարգի կանած ես ինքս չեմ ընդունում. Կին, ով իր արժանապատվությունը կարող է դցել, որովհետև վախենում է քայլ անելուց. Կին, ով չի պատկերացնում, որ այս աշխարհում շատ բաներ կարող են անել, քան լինել պարզապես ճաշ եփող»։ Անուշիկը խոստովանել է, որ դուստրն անեն հոր պակաս կարծես թե չի զգացել, քանի որ իրենց կողքին է եղել նրա եղբայրը։ Մեկ այլ առիթով էլ Անուշիկը նշել է, որ դուստրն անձամբ է մեկ անգամ խոստովանել իրեն, որ ինքը ավելի շատ բանի է հասել, քան այն երեխաները, ովքեր հայր ունեն։ Հայրը դուստր չեն շփվում, սակայն դա արգելքի հետևանք չէ, ասել է դերասանուհին։ «Մենք շատ քիչ ենք ապրել 2.5 տարի, ամուսնալուծվել եմ 22 տարեկանում. Դրանից հետո նա մեր դստեր հետ չի շփվել. Աղջիկս ինձ մի անգամ ասեց. «Ինչի՞ ես այդքան երկար ձգել»։ Ինքն իրեն բացարձակ լիարժեք է զգում, քանի որ սիրո մեջ է մեծանում. Ինքը գիտի, որ իմ ամբողջ աշխարհը պատտվում է իր շուրջ. Ես կարողացել եմ նրան այնքան ամուր ու ուժեղ դասյարակել, որ ինքը չի զգացել այդ բացակայությունը»։ Մեկ անգամ անկեղծացել է Անուշիկը։